Arad e gjva sagor ara e sarren arnai jam keti me chlni. Barevani jam votses. Barev kyan. Mama na iran tens asum, mama e fitnessi marzichna. Lurj es asum? Tu gerave syuzi amosinnek. Lava ishatsir, kngas vor du ts chanachum. Yes iran amen aravot mi aretsnumen. Yes es kan ban em arnum vor chagana du ni arasm es. Inch asam? Barev. Barev. Inch anarman? Artas ster. Բայց ինչ կա անհարմարի։ Ոնց։ Այդքան շուտ մոռացար։ Գլուխը ցավում է։ Կյանք, ես քեզ ինձ այստեղ ուզում եմ։ Էլի բան ես ուզում աղջի։ Չէ, ուղղակի ես մեր դասանի Արմանի հետ էի խոսում։ Դե օգնի ինձ։ Հա, միասին ենք սովորել, նորից էցի։ Դուք էլ երևի իր ամուսինն եք, հա։ Ոնց եք։ Դո քեզ ինչ արա ոնց եմ, չնայց բանկի մի քիչ փող եմ բարդ, հետո նես կնգասետնես լավ սովորել եք։ Ես գնացի։ Դե լավ, ես էլ գնամ, ուրախ էի, որ դասընկերուհիս ամուսնացել է։ Հաջող ապր։ Արման, աննա կլասնիկում գտի ինձ։ Ինչ, մի հատ էլ տեսա կնգասետ առանձին զրուցելուց, առանձին կզրուցեմ հետը, տապետ ջան։ Ռուդիկ։ Եկա։ Կյանք։ Էդ ինչ թուղթ տվեց այդ աղջիկը քեզ։ Գրել է մայոնեզ, 400 ձու։ Մյուս կողմը։ Ադնակլասնիկում քթի ինձ, մռութիկ, պռութիկ, սրտիկ, մրտիկ։